Հծաառևտրում հնարավոր է կիրառել զեղչ, որով գնորդին կառաջարկվի նվերների ցանկից ընտրություն կատարելու հնարավորություն։ Օրինակ, գնելով երկու օծանելիք, ստացեք նվեր նշված տեսականուց։ Նախ նկարագրենք նվերների կոմպլեկտը։ Վաճառքներ ենթահամակարգից բացենք ապրանքներ և ծառայություններ տեղեկատուն։ Ավելացնենք։ Անվանումը նշենք հատուկ առաջարկ 2 գումարած 1։ Աջ քլիքի տակից սեղմենք կոմպլեկտի բաղադրամասեր։ Ավելացնենք ապրանքները։ Անցնենք զեղչեր տեղեկատու։ Ավելացնենք։ Լրացնենք անվանումը, նշենք ժամկետը։ Փաստաթղթի տեսակն ընտրենք վաճառք կտրոն։ Կիրառում բաժնից եղանակն ընտրենք 10, նվերների կոմպլեկտ, ապրանքի գնի չափով զեղչ։ Նվեր դաշտից ընտրենք կոմպլեկտը։ Ակտիվացնենք ընտրել նվերներից մեկը նշիչը։ Պայմաններից տեսակն ընտրենք 4, միանվագ վաճառքի ընդհանուր քանակ։ Արժեքը մեծ կամ հավասար է դաշտում նշենք 2։ Գրանցենք։ F12-ով բացենք վաճառք կտրոն։ Ավելացնենք ապրանքները։ Երկրորդ ապրանքն ավելացնելուց հետո ավտոմատ բացվում է առաջարկվող նվերների ցանկը։ Ընտրենք։ Ցուցակում ավելացավ նաև նվերը։